Լսի արա, սրանից է ոտիցդ գլուխն ես, այ թռած։ Դու այնքան պուճուր անձնավորություն ես, որ դուխ է չունես գաս կայնես դեմս արտահայտվես, այն ինչ որ փորձում ես գրելով իբր ներկայացնես։ Լավ եմ հասկանում ինչի համար ես գրում, քո նման մի քանի թռածներ կան, որ սենց գրում են, տակը անդրադառնում են։ Քաղաքական հայացքներից հետո է այդ կարծիքդ իբրև տենց ձևավորվե։ Սենց մի հատ ընդհանուր բան եմ ասում։ Ես գիտեմ ինչը ուխի եմ արե, ունդ է տակնել էլի կա քո նման մարդիկ, որ գրում են քարտեզի հետ կապված, սենց միանգամից պարզաբանում անեմ։ Իմ իրական հոգու հայկական քարտեզը Մեծ Հայքի քարտեզն է։ Բայց այսօր ունեմ այն քարտեզը, որում որ ապրում եմ, ես էլ, դու էլ, այն որ դոշիս էի կպցրե, հիշում ես։ Արի թացը չորի հետ չխառնենք ու ես ինչը խի ու ոնց եմ արել, էդ ես գիտեմ։ Ու քո նման թռած մանրեն ոչ մի բանը չպտի մտնի սենց գրի։ Բան կա ասելու, արի դեմս կայնի խոսա, եթե կարաս պատասխան տաս։ Ես քո իմացած այն որոշ տեսակ բլոգերներից չեմ, չակերտների մեջ ասած, որ պտի գաս հետը խոսաս ու օրենքի ուժով էդի լուծվի։ Սաղ կդնենք, կվերցենք ոնց որ ճիշտ ձևն ա մարդկային արժեքների մեջ։ Ու որ մարդիկ եկան, որ Հայաստանի Հանրապետությունից դուրս մտնում են ու ինքնասիրությանս կպնող հայհոյանք են ասում, ասում եմ, իրանք անբարոյականի զավակ են, որ ռաստվենք ես ու այդ մարդիկ, այդ պահին է կորոշվի, ինչը ոնց ա լինելու։ Այդ ոչ մի բանն է չի մոռացվում ու ոչ մեկիդ էլ իրավունք չի տալիս մտնեք թեկուզ ստե գրեք ինչ է լավ, այդ որ ինքնասիրական քֆուր էր արված։ Այդ ինձնից շատ ես մտածում, արա։ Մի բան էլ, մի հատ կարևոր բան էլ դսի իմ ախպերներին եմ դիմում։ Հայաստանից դուրս ապրող մարդկային արժեքները բարձր մակարդակի վրա դասող ու գնահատող ախպերներիս։ Այտենց թռածներին ախպերներ, որ ռաստվում եք, որտեղ որ մարդու ինքնասիրության են կպնում։ Դուք գիտեք, որ դա մարդկային արժեքների մեջ չի։ Կամ էլ չեք ռաստվում։ Հուսով եմ ռաստվելուց մարդկային արժեքների սահմաններում կդատեք այդ ամեն ինչը, թանկ ախպերներս, մինչև ես կռաստվեմ այն մարդկանց, ովքեր որ մարդկային արժեքները ոտնահարելով Հայաստանի Հանրապետությունից դուրս հայհոյանքներ են օգտագործել իմ հասցեին։ Սիրում հարգում եմ բոլոր գիտակից ու մարդկային արժեքները գնահատող ախպերներիս, մեռնեմ ձեր ջանին։ Իսկ մնացածը սրանից ոչ մի բան մի առեք գրելը։ Սրա նման թռածներն է, որ մտնում դրխկում են։ Կամ մաքրեք տարեք ձեզ դուս, կամ այնքան տաղություն ունեցեք, եկեք դեմս կայնեք ու խոսացեք։ Դսի ախպերներ, մարդիկ կան, որ Հայաստանից դուրս են ապրում ու մարդկային արժեքները ոտնահարում են։ Էդի մինչև մեր ձեռները հասնի, ձեր ձեռները մի ոչ շուտ ա հասնում։ Պետք չի պաստուպի տանել կոնկրետ մեր համար։ Պետք ա զուտ պաստուպի տանել մարդկային արժեքների համար։ Եթե մեր մոտ Հայաստանում ապրեր մարդ, որը որ բեսպրիձել մարդկային արժեքները ոտնահարելով արարքներ աներ ու ապրեր, դժվար թե երկար կարենար քայլեր։ Հաստատ ամեն երկրորդ քայլափոխին նախատվելու էր մի հատ գիտակից մարդկային արժեքները պահող ախպոր կողմից ու շատ խիստ ձևով էր նախատվելու։ Հասկացանք երևի մենք բոլորս իրար, սիրում եմ, հարգում եմ սաղ գիտակից ժողովրդիս, թռածներին էլ իրանց տեղը համապատասխան ճիշտ ցույց տվեք, տվեք ջան։